Sheldon. Hoş mi bun? Կարո՞ղ ես վատը զգում։ Չէ, հոգնած եմ։ Լենստի։ Ոստինա։ Սպասի։ Վայ, մամ, ամեն ինչ կարքին է։ Աննա, ոնց որ տաք ես։ Մամ, լավ էլի, ուղղակի հոգնած եմ, ուզում եմ մի քիչ պառկեմ։ Կարո՞ղ ընկերությունում ինչ-որ բան աղել։ Ինչ։ Դե ասենք, նոր ես գնացել, նոր մարդիկ, նոր աշխատավայր, ասենք կարող են նեղացրել են քեզ, հա? Մամ, ընկերությունում ինձ շատ լավ են վերաբերվում։ Լավ, լավ բալես, դե որ այդպես է, թող կհավաքեմ, դու պարկի մի քիչ անք ստացի։ Մտեք։ Կարելի է։ Ինգա, արի։ Արի եսի։ Այդպես մի նայք հասկանում է, որ իմ հայտնվել է ուրվական տեսնելուն մամի բանը։ Ուղղակի տեսա Աննան մտավ շենք եկա։ Բայց Աննա ջան… Մամ ջան, հանգիստ եղի, ամեն ինչ կարգին է։ Ինգան եկել է ու ամեն ինչ լավ է։ Ես ուղղակի Աննային ասել էի, որ ոչ ոքի չասի դրա համար։ Իսկ փոքրիկ օրը էստեղ չի, հոր մոտ է։ Լավ, հիմա ձեզ հյութ կբերեմ իմ պատրաստած կամպոտից, լավ։ Շնորհակալ։ Լավ, ձեզ չխանգարեմ, ես գնում եմ նվարդեն ստուն, լավ, հանգիստ զրուցեք երեխեք ջան։ Ես էլ ուզում էի մի քիչ պարկի, հետո գայի քո մոտ, արևից շշմել եմ։ Խոսեցիր Սերգեյի հետ։ Հա, խոսեցի, նեղացավ, գնաց էլ չեկավ։ Ինքը քեզ իր օգնությունը առաջարկեց, չհամաձայնեցիր, դրա համար էլ նեղացավ։ Դե ինքը ինձ չի կարող հիմա օգնել։ Ես… Ինչի՞։ Ինձ հիմա ընդհանրապես ոչ ոք չի կարող օգնել։ Ինգա, ես տենց էլ չհասկացա ինչ ա եղել ու դրանից էլ ավելի անհանգիստ եմ։ Աննա ջան, ես պատմությունը շատ վաղուց հասկսել, դեռ մանես չէր ծնվել։ Ո՞նց։ Ժամանակ դեռ ամուսնացած չէի, աշխատում էի, հետո մի հատ շատ վատ դրության մեջ ընկա, մինչև մատակից դուրս չեմ գալիս, ինձ թվում էր անցել ամեն ինչ, բայց մինչև հիմա շարունակվում է։ Ինչ պատմություն, ինչ ա եղել Ինգա։ Անի, անի, ով կմտածեր, դրիվ մեծ աղջիկ ես դարձել։ Ինչ ես անում ստեղ։ Ստեղ։ Քեզ էի սպասում։ Ես քեզ չեմ ասել, չգաս։ Անի, վերջացրա մուկ նկատու խաղալդ։ Ես էլ լավ գիտեմ, որ դու ինձ տեսնում ես, ուրախանում ես։ Հա՞, բաս է իմանա, որ քեզ տեսնեմ մի քիչ ուրախանամ, չգիտեի։ Ժամանակին լրիվ ուրիշ երգ էի երգում, բայց… Ժամանակին ամեն ինչ ուրիշ էր, իսկ հիմա ուրիշ է, ոնց որ մի արի ես աշխատում եմ։ Լսի Անի, հետս խաղեր չխաղաս, լսում ես, ես քո համար լակոտ չեմ։ Ինչ ես ուզում։ Գիտես, ավելավ ես քեզ կսպասեմ աշխատանքից հետո։ Ինձ մի սպասի, գնամ, ես չեմ ուզում Տիգրանին հակառակ գնամ, ոնց որ… Մենք իրար հետ բան չունենք, գործ չունենք իրար հետ, դու գնա, ինչ ես գալիս։ Չհասկացեք, Տիգրանի ինչը ով ա քեզ։ Հերդ է, թե ամուսինը դա չեմ հասկանում։ Կարող ա ոտս քաշելեմ, սկսել եք սերսեր խաղալ։ Ինչքան հիմար ես։ Գիտես ինչ,
Ես քեզ կսպասեմ։ Մի սպասի, ես չեմ գալու։ Լսի ինչ եմ ասում։ Տեսեք, տեսեք։ Մեծ աղջիկ է դարձել։ Լավ է շուտ է սորում դերիդ։ Հիչել էի ներքև։ Իսկ ինչու ինձ չէիր ասում։ Աննան իջնում էր, ես էլ այսցի հետը իջնեմ, արագ պահպահակ առնեմ ու գամ։ Ու է կա։ Իսկ պահպահակը դու է։ Անին։ Ունգավ, հետո ալ արեցի կնամ առնեմ։ Սամվել, բարև, ես եմ։ Բարև, Տիգրան, լավ ես։ Լավ եմ, լսիր, զբաղված ես։ Չէ, միչ բան եմ դուրս եկել։ Ես կզ մի քանի հարց ունեմ, ուղղակի ինձ համար շատ կարևոր հարցեր են, կարող ենք հանդիպել ինչ-որ տեղ մոտիկ սրճարանում։ Դեք ուզեն ցիմա։ Լավ, ես հինակիչնեմ, կեր ժամով շատ չէ, հետո ես էլ գործեր ունեմ, կեզ շատ երկար չեմ զբաղեցնի։ Լավ, գալիս եմ։ Շնորհակալ եմ, որ եկար, ես կեզ մի քանի հարց ունեմ, ընտրում անկեղծ պատասխանես, որովհետև դրանք ինձ համար շատ կարևոր են։ Այո, հետ գերասա։ Հիշում ես մի անգամ եկար ինձ մոտ և տեսար գործավարը ուսանին։ Հիշում եմ։ Ինձ թվաց ճանաչում ես նրան։ Ճանաչում ես։ Չէի ասի շատ մտերիմ եմ, բայց մի անգամ տեսել եմ։ Մի անգամ։ Բայց շատ ատպավորվել։ Եվ որտեղ էր մի անգամը։ Դեմ, իմ տեսած աղջկա անունը Անի չէր, բայց հաստատ հետ աղջկն էր։ Իսկ ինչ էր անում։ Կարը։ Ես տեսել եմ։ Մի անգամ տղաներով գնացել էինք սաունա։ Հետո իրանք եկան։ Որտեղ սաունա այնց է դրա։ Հոստացավ ու հերացավ կյանքնում։